Բարև երեկո, դուք դիտում եք բաց հարթակը այսօր իմ հյուրը առողջապահության նախարարի տեղակալ Արմեն Նազարյանն է, բարև ձեզ, պարոն Նազարյան։ Եվ, նազարյան, եվ այսպես բաշխական կենտրոնների վերակառուցման եւ կառուցման աշխատանքներն իրականացվում են կառավարության 2021-2026 թվականների ծրագրով, որ փ <li> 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 ծրագրերով նախատեսված է առնվազն 50 բժշկական կենտրոնների կապիտալ վերանորոգում եւ նորոգում եւ արդեն իսկ 2021 թվականից մեկնարկել են եւ այս փուլի դրությամբ ունենք շուրջ 13 բժշկական կենտրոններ, որտեղ իրականացվում է շինարարական աշխատանքներ։ Որոնք են, որ մարզերում են այդ կենտրոնները։ 13 բժշկական կենտրոններից հիմնական մասը մարզային նշանակության բժշկական կենտրոններ են, երկուսը հանրապետական նշանակության, դա հողեկան առողջության պահպանման ազգային կենտրոնն է հանրապետական նշանակության, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը հանրապետական նշանակությամբ իսկ մնացածը մարզային բժշկական կենտրոններ են։ Կարամ տվեմ, Գեղարքունիքի մարզում կառուցվում է Մարտունի բժշկական կենտրոնի նոր մասնաճյուղ, Վայոցձորի մարզում կառուցվում է Վայոցձորի հիվանդանոց նոր կառույց կապիտալ հիմնանորոգում է իրականացվում Արմավիրի մարզի Էջմիածնի բժշկական կենտրոնում, Արագածոտնի մարզի Աշտարակի բժշկական կենտրոնում, Թալինի բժշկական կենտրոնում, Ծաղկահովիտի առողջության կենտրոնում և հաջորդաբար ներգրավելու են նաև մնացած մարզային բժշկական կազմակերպությունները։ Այսինքն ծրագրի ավարտին 2026 թվականին մոտ 50 բուժհաստատություն պիտի լինի կառուցված կամ վերակառուցված։ Մենք ունենալու ենք առնվազն 50 կառուցված կամ վերակառուցված բժշկական կենտրոններ։ Պարոն Ազարյան, երբ մեկնարկես ծրագիրը, ամենաważը որ կենտրոնների վիճակներ։ Ծրագիրը մեկնարկելուց ոչ թե քննի դրվել է а ավելի վատ, ավելի լավ այլ որոշում եք ասել որ բոլոր մարզային նշանակության բժշկական կազմակերպությունները պետք է լինեն նոր շենքային պայմաններում պետք է ագրեցվասին նոր բժշկական գույքով եւ սարքավորումներով եւ ծրագրի ավարտից հետո մենք չենք ունենալու մարզային որեւէ բժշկական կազմակերպություն, որը չի ունենալու նոր շենքային պայմաններ։ Սարքավորումների հետ կապված այս դեպքում ես գիտեմ որ տեղեր կային որ ը բոլիկլինիկաներում 60 թվականների ռենտգեն սարկավորումներ են եղել, եթե չեմ սխալվում։ Դվ Նշեմ, որ կառուցմանը եւ վերակառուցմանը զուգընթաց բոլոր բժշկական կազմակերպությունները համալրվելու են նորագույն բժշկական սարկավորումներով եւ գույքով։ Մենք 2023 թվականի շահագործման ենք հաննելու շուրջ 4 բժշկական կազմակերպություններ եւ այդ բժշկական կազմակերպությունների նոր բժշկական սարկավորումների եւ գույքի գույքի ձեռբերման գործընթացը արդեն իսկ սկսված է իսկ մասնագետների համալրման գործընթացը, որովհետև շատ հաճախ մասնագետները մասնագետների պակասն է լինում խնդիրը, որ լինում է լավ շենք, լավ տեխնիկա, բայց մասնագետ չի լինում։ Տեսեք, այո, ճիշտ եք ասում, շատ կարևոր է նաև լավ կառուցված նոր բժշկական սարքավորումներով եւ գույքով համալրված բժշկական կենտրոններով փորձառու բժիշկներով համալրման գործընթացը կառուսման եւ վերակառուսման ዙգտի հատ իրականացում են նաեւ կadrերի պատրաստման, վերապատրաստման եւ շարունակական մասնագիտական զարգացման համալիր եւ գլոբալ ծրագիր այդ շրջանակներում պետական ապատվերով նպատակային կլինիկական օրդինատուրայում սովորում են տարբեր մասնագիտությամբ մասնագիտանում են պետական բժշկական համալսարանի շրջանավարտներ որոնք հետագայում գործողում են մարզեր Տեղում մասնագիտական բուժօգնություն իրականացնելու համար բացի այդ թափուր հաստիկները ժամանակավոր հնարավոր է լինում կարճաժամկետ գործողումների միջոցով համալրել։ Այսինքն, պարոն Նազարյան, հնարավոր կլինի ասել, որ այսօր շատ հաճախ երբ ասում են, չգիտեմ, նոեմբերյան է, կապան է կամ որևէտեղ է, ինչ որ մի խնդիր է մարթ ու ունենում, ասում է գնամ Երևան, չեն ուզում դիմեն այգի բժշկական հաստատություններին ինչ որ առումով կամ վստահություն ապահաստ네 կամ հենց բժիշկների ուղղորդումփել է երբեմն լինում տարեկ Հիվանդին Երևան մենք կձերփազատվենք այդ հայտնի ավանդույթից այո տարիներ շարունակ բնակության մոտ եղել է այդ կարծրատիպը որ չեն ունեցել այն վստահությունը մարզային բժշկական կենտրոնի հանդեպ սակայն վերջին տարիներին եւ այսուհետ եւ շարունակաբար մեր իրականացված ծրագրերի շրջանակներում մարզային բնակության մոտ տվյալ մարզում գործող բժշկական կենտրոնի հեղենակությունը լավ է ավելելա բարձրանում դա ապացուցում է նոր շենքերի կառուցում՝ լավագույն եւ ժամանակակից բժշկական սարքավորումներով համալրում իշպես նաեւ նոր բժշկական կադրերիով համալարման։ Մենք այսօր ունենք մարզային բժշկական կենտրոններ, որ շատ առաջատար են եւ գրեթե իրենց մատուցված ծառայությունների թե տեսակով, թե որակով չեն զիջում Երևան քաղաքում գտնվող բժշկական կազմակերպություններին։ Ժամանակակից ցարքավորումներից նշեցիք իհարկե, որ համալարման գործընթացը դինելու է, megenarkiel e k'sharunakvi, որովհետեւ էստեղ նաեւ կարևորը ճիշտ ախտորոշումը, սխալ ախտորոշում, սխալ բուժում պացիենտի ախտորոշումը դա համալիր գործընթաց է, որը պայմանավորված է իշպես մասնագետով, այնպես էլ տարբեր տեսակի գործիքներով, դրանք լաբորատոր գործիքներ են, ռենգեն, ախտորոշման սարքեր են, այո, բարբերաբար բժշկական կազմակերպությունները համալրվում են բժշկական ցարկավորումներով եւ գույքով, վերջին շրջանում մենք մարզային հիվանդանոցները համալրել ենք շուրջ 7 ժամանակակից թվային ռենգեն սարքերով, դրանք ստացիոնար սարքեր են, որ շարշական եւ որոնք լիովին բարձրացրել են և, հետազոտությունների որակը եւ հասանելիությունը։ Այս դեպքում, տեսեք, ինչպեսի հիվանդանոցներ եւ պոլիկլինիկաներ են կունենալու Ծրագրի ավարտից հետո մենք ունենալու ենք ժամանակակից բժշկական կենտրոններ, հագեցված համապատասխան սարքավորումներով եւ գույքով, համալրված փորձառու մասնագետներով եւ արդյունքում մենք ունենալու ենք մարզային բժշկական կենտրոններ, որտեղ քաղաքացիները ստանալու են համապատասխան բուժօգնություն եւ կարիքը չլինելու մեկնել Երևան հասանելի առողջապահություն պիտի լինի, պարոն Նազարյան։ Այո, մեր դեր խնդիրը առողջապահության բարձր հասանելիություն ապահովելն է։ Եվ կանխարգելման հետ կապված շատ հաճախ մարդիկ բժշկին դիմում են, երբ ցանակը ոսկորին է հասնում, այլ արդեն շատ դեպքերում ոչինչ հնարավոր չի լինում անել։ Նախահարարության գործառույթը նաև կանխարգելելն է, եւ ֆինանսական միջոցները արդյունավետ ծախսելու եւ մարդկանց առողջություն ապահովելու համար այո դուք շատ ճիշտ եք նկատում կանխարգելումը դա առողջապահության առաջնահերթ խնդիրներից է շատ անգամ ավելի մարդասիրական եւ շատ ավելի տնտեսապես նպատակահարմար է կանխարգելել հիվանդությունը քան թե ունենալ հիվանդություն եւ բուժել հիվանդին դրա համար իրականում այսու են մի շար կանխարգելիչ միջոցառումներ ես պետքա դրանից ամենակարևորը նշեմ դա 50-ից 69 տարեկան կանանց շրջանում մամոգրաֆիկ հետազոտություններն են, որը մեկնարկել են Լոռու մարզից։ Այս պայման ծրագիրը շարունակվում է Տաուշի մարզում եւ շուտով կտեղափոխվեն Սյունիքի մարզ եւ շարունակաբար այս ծրագիրը շարունակվելու է եւ մենք այդ հետազոտությամբ, ինչպես նաեւ մնացած սկրինինգային հետազոտությունները, որոնք իրականում ասում են մարզային բնակչության շրջանում այդ թվում նաև Երևան քաղաքում մենք հնարավորություն ենք ստեղծելու շատ անգամ հիվանդությունը ավելի վաղ փուլում հայտնաբերել եւ շատ անգամ ավելի արդյունավետ եւ համալիր կազմակերպել բուժօգնությունը օգտվում են մարտիկի այդ ծրագրից, որովհետև դրանք անվճար ծրագրեր են, երբեմն նաև հենց գումարի բացակայության պատճառով է, որ մարտիկ չեն գնում հետազոտվեն։ Այո, ծրագիրը անվճար ծրագիր է, մենք ունենք շատ լավ դիմելիություն, մենք օտագործում ենք մնակցությունը, տեղեկացնելու բոլոր ցիկները, այդ թվում հանրային լրատվական միջոցները բացի դրանից առողջության առաջնային պահպանման օղակի բժիշկները որտեղ կցագրված է տվյալ քաղաքացին հեռախոսազանգերի միջոցով են տեղեկացնում եւ մենք ծրագրի ընթացքում ունեցել ենք շատ բարձր հաճախելիություն եւ մեկ ակնկալում ենք որ հաջորդաբար մենք ավելի մեծ հասանելիություն ենք ապահովելու այդ սքրինգային հետազոտություններով Դուք այդ չახլին ու մենք հենց ամենակարևոր մարզերում նկատիունը այս պահին ամենակարևոր համարվող Սյունիք, Վայոցձոր, Գեղարքունիք դրանք հատուկ են ուշադրության կենտրոնում հենց նախարարության։ Մեր ուշադրության կենտրոնում բոլոր մարզերն են, մենք մեր աշխատանքային առորիայի մի մասը տրամադրում ենք մարզային այցելություններին եւ դա շատ կարեւոր է։ Այո, վերջին երկու օրվա ընթացքում եղել են Գեղարքունիքի մարզում դիտարկել ենք մարտունու բժշկական կենտրոնի շինարարական աշխատանքները, որը արդեն մտել է շինարարության վերջին փուլ, եղել ենք վայոց ձորի մարզում, ուսումնասիրել ենք առողջապահության ինֆրաստրուկտուրան, եղել ենք ջերմու քաղաքում, որտեղ 2023 թվականին նախատեսվելու է նոր առողջության կենտրոնի կառուցման աշխատանքները, եղել ենք Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում, որտեղ կառուցում են նոր բժշկական կենտրոն այ եւ ինչպես նաեւ Սյունիքի շատ յուղեր այդ թվում նաեւ սահմանամերձ խնձորես յուղը որտեղ նույնպես նախատեսում են նոր առողջության կենտրոնի կառուցում Ինչով է պայմանավորված այդ սահմանամերձ յուղերը հենց այս պահին ընտրելը այդտեղ կառուցելը ընտրությունը իրականացվել է հավասարապես զուտ առաջնահերթությունը տվել ենք սահմանային յուղերին Պարոն Նազարյան, ինչեվ էս պահը նույն խնձորեսկում կամ, չգիտեմ, որևէ այլ գյուղում որտեղ չեն է եղել կենտրոններ, այդ կենտրոնները, մարդիկ ինչ են արել։ Կենտրոնները եղել են, գործել են, կա շատ լավ բուժանսնակազմ, զուտ կա շատ ված աշխատանքային պայմաններ որտեղ չի կարող բժիշկը եւ մնացած բուժանձնակազմը լիարժեք ցավալել իր բժշկական գործունեությունը եւ այդ ադվատ պայմաններում դրամադրված մատուցված բուժօգնությունը այնքան էլ հաճելի եւ վստահաբար չի ընդունվում քաղաքացի կողմից դրա համար ինձ համար շատ կարեւոր է Շենքային պայմանների բարելավումը եւ նոր լիարժեք գործիքային համալրվածությունը եւ վերջին հարցը կան արդեն մարզեր, համայնքներ, գյուղեր, որտեղ առաջիկայում են սկսելու ծրագրերը, վերակառուցման ու կառուցման։ Մեր 50 բուժշկական կազմակերպությունների մեջ, Արնովազեն 50 բուժշկական կազմակերպությունների մեջ մենք ունենք 20 գյուղական ամբուլատորիաներ եւ առողջության կենտրոններ, մենք արդեն մարսպետարանների հետ համապատասխան աշխատանքներ ենք իրականացնում որըստի նոր կառոսվող բժշկական այդ կազմակերպությունների համար արդեն հողատկасման աշխատանքները իր սկսվեն և մենք մոտ արդեն 23 թվականից սկսելու ենք նախագծանախ հաշվային աշխատանքները գյուղական ամբուլատորիաների, բայց պետք է նշեմ, որ ծրագրի մեկնարկից սկսած արդեն 2023 թվականին մենք շահագործման ենք հասնելու ամբողջությամ վերանորոգված կամ նոր կառուցված 4 բժշկական կազմակերպություններ։ Իսկ Երևանում ինչ վիճակ է պատկերը, ինչպեսին է։ Երևանում, տեսեք, Երևանում հիմնական բժշկական կազմակերպությունները դա մասնավոր ոլորտն է, իսկ պետական առողջապահական համակարգի ենթակայության տակ գտնվող բժշկական կազմակերպությունը նույնպես հավասարապես զարգանում է։ Մեր բժշկական կազմակերպությունների սուբգրիգոր Լուսավորիչը, որը շատ վերջին շրջանում մեծ աշխատանքներ է իրականացվել վերանորոգման եւ վերազինման ֆանարջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնը եւ բավականին վերջերս տոնում էր 75-ամյակը եւ այդ արդիվ բացվեց նաեւ պալիատիվ խնամքի կենտրոնը հաջորդաբար մնացած բժշկական կազմակերպությունները եթե չի իրականացում կապիտալ վերանորոգում վստաբոր ասում եմ որ փոքրածավալ մեկ բաժանմունքի կամ երկու բաժանմունքի մակարտ մակարտակով իրականացնում են վերանորոգման աշխատանքներ շնորհակալություն հիշեցնեմ իմ հյուրը հայաստանի առողջապահության նախարարի տեղակալ արմեն նազարյաններ շնորհակալություն ուշադրության համար հաջողություն